Hanen hosh, ye vortvo, ye hokvui serko, amen. Մի քանի օր առաջ, երբ եղբայրակցության 5 հարոսներս էի կարդում, մի տարօրինակ բան տեսա, որ այսօր մեր մոտ ոնց որ խախտվել է. Ես էլ ասեցի, որ գնամ, հենց դրանից սկսեմ. Ասեմ, սենց բան կա. Մի դեպքից ենք ուզում սկսենք. Ուզում եմ տարբեր բաները մենք իրար հետ չխառնենք, դրա համար ուզում եմ հստակ պարզ պատկերացնենք ինչում է խոսքը։ Օրինակ, երբ որ մեկը գնում է մկրտության, անկախ տարիքից, հոյով է, կարճ է, հաստ է, չաղ է, նիհար է, մեծահասակ է կամ երեխա, այս տարբերություն չկա։ Այս քահանը տարօրինակ հայտարարություններ անում։ Ոչ այս մարդուն ասում է գնաքար քաշի, ոչ ասում է փող տուր, ոչ մի բան։ Ասում են նրանք, ովքեր մկրտվում են, արդարանում են։ Նրանք, ովքեր մկրտվում են, սրբվում են, ազատվում են թևերից։ Նրանք, ովքեր մկրտվում են, նրանք սրբվում են մինչև այսօր ունեցած բոլոր մեղքերից, ոչ թե որոշ մեղքերից։ Ինչի՞ չի ասում այդ մարդուն, դե հլը մի հատ պատմի մեղքերը տես արա այն արա, սա ուրիշ բան է։ Սրանով եկեղեցի ցույց է տալիս, որ փրկությունը աստվածային շնորհ վերևից իջած։ Ես լավ չեմ հիշում իմ ծնունդը, բայց իմ երեխեքի ծնունդը հիշում եմ։ Երբ որ ես ծնվեցի, ես ինչ արեցի, որ ծնվեցի, ոչ մի բան, ուղղակի Աստված ուզեց հորս մորս միջոցով ինձ այս աշխարհը ուղարկել։ Պարզ բան եմ ասում։ Բայց դրանից հետո պատասխանատվություն կա, թե ծնվածի և թե ծնվածի ծնողների վրա։ Նրանք խնամում են, գուրգուրում են, կերակրում են երեխուն, մաքրում են։ Մի անգամ դրսից մի հատ մարդ էր եկել, ասեց, մի հատ աղքատ ընտանիք տարեք, տեսնենք։ Սրանց էլ մենք զգուշացրինք, որ ծնողները տանը ունեն, գնացին, ես չէի եղել, եկան պատմեցին, ուրեմն մի հատ երեխա կար 3 թե 4 ամսական օրորոցի մեջ երեխա էր։ Այս մարդիկ գիտես ինչ էին ասել, ասեցին, հա լավ, հասկացանք, աղքատ են, ես են, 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 բայց փոքր երեխեն, ինչի ա ցեխերի մեջ, ով ա մեղավոր, դրա ծնողները, կամ էլ ուզել են ցեխ քսեն, որ ավելի աղքատ Երևան, խեղճ Երևան և իրենց օգնեն, ես չգիտեմ, ուրեմն, երբ որ մարդը ծնվում ա, ինքը աստծածային շնորհով ա ծնվում, սա կոչվում է նվեր։ Մենք նվեր ենք ստանում մեր արդարությունը, մենք նվեր ենք ստանում մեր մինչև այդ կատարած մեղքերի տուգանքը, պատիժը, մենք շնոր ենք ստանում, ողորմություն ենք ստանում Աստծո կողմից դևերից մեր ազատվելը լիարժեք ձևով, և մենք մի կոչ ենք ստանում Աստծուց, որ ծառայենք Աստծուն։ Շատ անգամ մեր բարդությունները կայանում են սրանում, որ մենք մտածում ենք, օրինակ, մարդը մկրտվել, այմա մկրտությունը հեչ իրան պետքը չի, հետո գալիս է մի պահ, որ ինքը ծանրանում է, մտածում է, աման, ես ինչ եմ անում, ես ուզում եմ Աստծուն դառնամ։ Հեչ նման մարդը կարիք չունի մկրտվելու, ինքը կարիք ունի մկրտության ժամանակ ուխտի վերականգմանը։ Սա շատ հիմնարար գիտելիքա։ Լավ, ես վերականգնեցի մկրտության ժամանակվա իմ ուխտը, ես հավատքով արդարացա, հավատքով սրբվեցի մեղքերից, հավատքով ազատվեցի դևերից, հիմա սկսել եմ ծառայել Աստծոն, հետո կյանքը ցույց է տալի, որ մենք մեղավոր մարդիկ ենք,
մեղքեր ենք գործում։ Ուրեմն, ընդհանուր մի եզրակացություն ունենք, որ մենք, որ դառնում ենք թագավորի երեխեք, Աստծուն, որ հավիտենական թագավորը նրա ժառանգներն ենք դառնում, մենք քայլ առ քայլ պատասխանատվություն ենք վերցնում մեր մաքրության համար։ Բայց ի՞նչն է հետաքրքիր, որ այդ մաքրությունը ապահովում է ոչ թե անհատը, ապա եկեղեցին, եւ այդ խորհուրդը կոչվում է ապաշխարության խորհուրդ։ Սա դարձի գալու ապաշխարությունը չի, սա եկեղեցական խորհուրդը։ Եկեղեցին հոգ է տանում, որ ես մաքուր եմ, մեկ, որ ես ուտեմ պետք եղած կերակուրը, որը Հիսուսի մարմինն ու արյունն է, խմեմ այդ արյունը, եկեղեցին հոգ է տանում, որպեսզի մենք կարողանանք հարատևենք ճշմարտության մեջ, եւ այդ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսն է։ Այսօր Հայաստանում տեսակ-տեսակ խմբեր են տարածված, տեսակ-տեսակ մազանու բաներ են քարոզում։ Բայց մենք պիտի հասկանանք, որ ավետարանը հաստատել է եկեղեցին, ոչ միայն հաստատել է, որ սա է ավետարանը ու բերել տվել է իմ ձեռքը, այլև իմ ձեռքն է տվել ավետարանը հասկանալու հիմնական հավատալիքները։ Ուրեմն, ամեն օր կամ ամեն անգամ ես մկրտության կարիքը չունեմ, բայց ես կարիք ունեմ մաքրվելու։ Բայց թագավորության որդիները, որ մենք ենք, պատասխանատու են ոչ միայն իրենց մաքրության համար, ապա պատասխանատու են նաև իրենց կողքինների մաքրության համար։ Այսօր մենք պիտի կարճ համառոտ սերտենք, թե ինչպես կարանք մենք այդ պատասխանատվությունը, մեր պարտականությունը իրագործենք, որպեսզի մեր կողքինները մաքուր լինեն։ Ինչո՞ւ 91-92 թվի քարոզներից մեկի ժամանակ ես կանգնել հպարտացել եմ մեր խմբով, որ մենք այդ մաքրությունը ապահովում ենք։ Բայց ես հետո տեսա, որ եղբայրակցության մեջ այսօր մենք այդ բաները կարիք ունենք հիշեցնելու, որովհետև նույն սխալները մենք էլ կարող ենք կրկնել։ Հիմա կարդանք Մաթեոսի 18 գլուխ 15 համարը, քանոն որ Եղորձքով եւ փոխրույսը քո ամեն։ Եթե քո եղբայրը քո դեմ մեղանչի, գնա հանդիմանի նրան, երբ դու եւ նա մենակ եք։ Եթե քեզ լսեց, նրան շահեցիր։ Եթե քեզ լսեց, դու շահեցիր քո եղբորը։ Բայց եթե քեզ չլսեց, քեզ հետ ուրիշ երկու կամ երեքն էլ առ, որպեսզի երկու կամ երեք վկաների բերանով ամեն բան հաստատվի։ Եթե նրանց էլ չլսեց, եկեղեցուն ասա, իսկ եթե եկեղեցուն էլ մտիկ չանի, հեթանոսի մաքսավորի պես թող լինի քեզ։ Բայց մենք ինչ ենք անում, որն է մեր սխալը։ Եթե որևէ մեկը իմ դեմ մեղք է գործում, չի ասում եկեղեցու դեմ, ուշադիր լսեք, իմ դեմ, ես գնում եմ Լևոնին եմ պահում, սրան եմ պահում, նրան եմ պահում, ես այս օրինաչափությունը խախտում եմ։ Աստված ասում է, դու կոնկրետ եղի քո գործերի մեջ, օրինակ, ինչպես կարող եմ ես կոնկրետացնել իմ գործերը։ Օրինակ, ինձ գալիս են, ասում են, ես մեր քույրերից մեկը շատ վատ բաներ արել։ Համլետ, հլը մի հատ տես ինչ ասում։ Ես էլ ասում եմ, քույրիկ ջան, եթե վախենում ես մենակդ գնաս դրա մոտ, արի իրա գնա, ռիսկով վեր կենանք, գնանք այդ քրոջը իրա սխալը ասենք։ Մենք սենց կտրտում ենք, հրթրտում ենք սատանայի գործերը եղբայրակցության վրա։ Հիմա կտեսնենք, որ այս մարդկանց մաքրությունը անմիջական ազդում է մեր հավատքի մնացած էական գործերի վրա։ Ինչ ասեմ, ասում եմ, եթե ինքը մեղա եկավ, դու շահեցիր, որ երբ որ։
Ես շատ տես բաներ եմ լսել, մի օր մեկը Համլետ եղբայր, ես քեզ գաղտնի բան ունեմ ասելու, ամարդի ինչ գաղտնիք ունեսա։ Ասեց, ես քոդ եմ մեծ մեղք եմ գործել, բայց դու մի իմացի ինչա, ինձ ների։ Ես ես խոսակցությունը համարում եմ անիմաս խոսակցություն։ Ասեցի, ոչ իմանում եմ, ոչ էլ չեմ ներում, ես քեզ ներել եմ։ Չէ ասում, իմացի, ինչ է իմանում, անիմաստ խոսակցություն։ Ես ձեզ սովորացրել եմ, թե ինչ պիտի պատասխանեք, երբ որ մեկը գալիս է մեր քրոջն ասում, այդ խաչը ինչ է, այդ կաթից է, թե արծաթից է, որ գցել ես։ Մետեք։ Այո։ Ոսկի է, չի։ Է։ Ոսկից է։ Որտեղից քեզ։ Դու ինչ ես ասում, սովորացրել եմ 3-4 անգամ, ասում ես, այսօր արևը, բայց լավ կլներ, որ անձրև կար օդը մաքրվեր, քաղաքավարի ինձ ասում ես, քո ինչ գործն այդ։ Մենք շրջապատված ենք մարդկանցով, ովքեր անհարմար, անհամեստ, չեն քաշվում և հիմար-հիմար հարցեր են մեզ տալիս։ Մենք պետք է այդ հիմարությանը հիմարությունով չպատասխանենք, բայց մեղմ պիտի ասենք, դու ախմախ բան ես ասում։ Սա շատ լուրջ հարց է, սա կոչվում է ավելորդ հետաքրքրասիրություն։ Օրինակ, եթե դու ինձ հարցնես ես վերնաշապիկը որտեղից, հավատա չեմ կարող ասեմ, չեմ հիշում։ Դու սա գալի մի խոսակցություն, որը հեչ վայելուչ չի, քրիստոնյա կոչվող այդ անունը մեր վրա վերցնող հավատացյալների։ Բայց դե դուրս է գալի, որ անհատական մեղքի հարցը, եթե այդ մարդը քո դեմ է մեր բան ունի, կամ էլ գրած է քո դեմ ինչ որ բան ունի, ես չգիտեմ ինչ, ուրեմն դուք պիտի պարզաբանեք սա։ Եթե մեկը գալիս է քեզ ուրիշի մասին է պատմում, մի ամաչի, ասարի, երևում է դու ամաչում ես, գնաս դրան ասես, ուտեղ օրենքի խախտում ես, դե ուրիշ բան է գրած։ Ասում է, մեկը քո դեմ բան ունի, դու մեկի դեմ բան ունես, գնա երեսին, ասա, եթե որ դու ինքը մեղավոր մենակ եք, եթե ես համարձակություն չունեմ, գնամ ասեմ, ես քո հետ եմ, մի վախեցի, գնանք խոսանք, թող այդ հարցը լուծվի, այդ մարդը կդադարի չար բաներ սերմանելուց։ Մի հատ դեպք ուզում եմ պատմեմ, մի քիչ տգեղ դեպք է, բայց ոչինչ։ Ուրեմն, սաղս էլ մեղավոր ենք, էլի։ Բայց այդպես չի եղել, որ ես գողություն անեմ։ Ոչ, չի եղել, ես վերջերս էլ քույրերից մեկն եկա, մեկը տեսիր կա ունեցել, որ դու գող ես, ասում հաճելի է, լավ է։ Մի օր մեկը գրում է քահանայի մոտ, խոստովանում է, որ Համլետը գողացել է։ Կինս վերականում գնում է այդ քահանայի մոտ, ասում ես չեմ ուզում գողի ամուսին ըլնեմ, իմանամ ինչ է գողացել, թե կոմպյուտեր է գողացել։ Բայց ես կոմպյուտեր չեմ ունեցել, որ գողանամ, չեմ ունեցել այդ կոմպյուտեր։ Վերջը քանդինք, քանդինք, դու մի ասա, այսի է մեր կոմպյուտերը տարե, եղբարակցության, վերակերում ասում է, Համլետը գող է, խիա գող, ոտև ինք, այդ մարդը, ասողը, կոմպյուտերը եղբարակցության վերցրե շնացրե։ Մենք գնացինք քահանայի հետ, այս մանրամասը խոսեցինք։ Բայց ջեման ուրիշ բան ասեց, քահանային ասեց, խոստովանությունն է նա, որ ուրիշի մեղքերը կան քեզ պատմեն, թե իրանց։ Ես այդ օրվանից շատ վատ եմ եղել, ուրեմն այս մարդիկ կան մեր մեջ, շատ տարօրինակ մարդիկ կան, գիտես կարող է այդ մարդը հիվանդը, հիվանդը, ինքն ասում է, եթե ես վերցրել եմ, սրանք զենքով, զրահով չեն գալի ինձ սպանեն, հա։ Բա ուրեմն իրենք են մեկը վերցրել։ Հա, վերցրել եմ, այդ էլ քո հիմա գրպանիկա չէ, կոմպյուտեր, ինչ են կոչում, iPhone են կոչում։ Դե լուրջ հարցեր է սա։ Մարդը էլի կարող է հիվանդ է։ Բայց հարցի էությունը դրանից չի փոխվում։ Հարցի էությունը սա է, որ ես իմ մեղքերից պիտի խոսամ, իմ անօրենություններից պիտի խոսեմ։ Սա կարևոր մի դեպք է։ Ես հավատացած եմ, որ այստեղ նստածներս այս օրենքը խախտում ենք։
Տերը թող մեզ ների, ողորմի, համարձակ այդ մարդու ձեռքը բռնենք, ասենք, արի գնանք տենանք, այդ ինչ անգողաց է, այդ ինչ վատ մարդ է, վերակենում մեզ գողության դեմ բաներ ախարոզում, բանից դու սա գանենք գողա։ Ես ձեզ ասեմ, հիչ մի վախեցեք, ավետարանը ինչ որ գրված է, մեր օգուտի համար է գրված, որպեսզի մենք այս բաները անենք և մենք մաքրվենք։ Բայց այս մաքրության հարցը, որ ես հիմա կարդացի, որ Հիսուսը իր բերանով է խոսել, վերաբերվում է նաև թագավորության ուրիշ զավակների մաքրության հարցին։ Տերը մեզ եկեղեցու մաքրությունը ամուր հաստատ պահելու շնորհ բարգելու։ Ինչն է սրա վտանգավոր կողմը։ Մարդ էլ է, ախմախ մարդ, ախմախ բաներ ասում, սրա վտանգ է ինչ։ Օրինակ, առաքյալներին Աստված իշխանություն տվեց երկրի վրա մարդկանց մեղքերը թողնելու, հիշում եք, ում մեղքերը թողնեք, թողնված լինի, հիշում եք, ում մեղքերը կապեք, կապնված լինի, բայց դե ուրիշ մի հատ բան է դրած։ Ասում է, եթե այս օրինաչափությունը դուք եկեղեցում պահեք, կարդամ, չասեք հնարում, 18-րդ տունը, 18-րդ գրքին, ճշմարիտ եմ ասում ձեզ, երկրի վրա ինչ որ կապեք, երկնքի մեջ կապված պիտի լինի։ Օրինակ, այս մարդը, այս մեր քույրը, որ գնաց է, մարդկանց գող էր ասի, քահանայինք ասին, կանչենք տենանք, ինչ գիտի ես մենք գողացել ենք, բայց ես դեպքը ինքնա տարի չի բերել, մի քանի անգամ ասել ենք, չի բերում, ինչ անենք, պիստոլետն առնենք, մաֆիա ենք, ինչ են, գնանք գյուղենք։ Ես քահանան ասես, լավ է, գործ չունեք, բայց հարցի իրությունը ուրիշ բան է, այդ ո՞նց է դու գնում ես քահանայի նման մեծ մարդուն բաներ ես պատմում, այդ քիչ ես ամաչում քո սրտից։ Գողությունն արի քիչ է, սուտը խոսում է քիչ է, ուրիշներն էլ պատմում է քիչ է, սենց կարա տարածվի մեղքին կալում է, բայց դե Հիսուսն ուրիշ բան է ասում, հլը լսեք, երկրի վրա ինչ որ կապեք, երկնքի մեջ կապված պիտի լինի, երկրի վրա ինչ որ արձակեք, երկնքի մեջ արձակված պիտի լինի։ Տեսեք ինչից ենք մենք սրկվում, կապելուց։ Ինչ ասեմ, եթե ձեզնից երկու հոգի երկրի վրա միաբանվեն, ամեն ինչ բանի համար, որ խնդրեն, պիտի լինի նրանց, իմ հորիցս, որ երկնքում է։ Քանի որ ուր երկու կամ երեք հոգի հավաքվեն իմ անունով, ես այնտեղ եմ նրանց մեջ։ Մենք մի հատ հավատքի համար ենք այստեղ հավաքվում, որով հավատում ենք, որ եթե մենք սրբությամբ, մաքրությամբ քայլում ենք, Հիսուսը մեր մեջ է։ Ինչի ենք ուզում այդ Հիսուսին, ասենք, գնա մեր մեջից էլ մի արի, բա ու ես որտեղ հավաքվեմ աղոտք անեմ, մենք ըստեղ անում ենք առաջի ու վերջի աղոտքը, մեր սրտի ամենանուրբ տեղերը Աստծուն ենք բերում, ասում ենք, Տեր Աստված, այս հարցը ես չեմ կարողանում լուծեմ, օգնի, այս միաբանության մեջ դու ասել ես, ինչ որ կապեք, պիտի կապված լինի, ինչ որ արձակեք, արձակված պիտի լինի, ես ամեն եմ ասում ես խոսքին, իմ հավատակիցները ամեն են ասում ես խոսքին, որ դու մեզ օրհնես, ինչը խանգարում է, հաղթող խաչի զորությունով վրանդի մեր սահմաններից, ամեն։ Այս աղոթքը չի լսվի, որովհետև ես այս օրենքները խախտում եմ։ Այստեղից հիշում եք, հետոն ավելի հետաքրքիր է դառնում, Պետրոսը գալի ասում է, Տեր ասում է, քանի անգամներ է, որովհետև ռաբիները ասում էին, 7 անգամ պդիներ ես։ Հիսուսն ասում է, այդ թիվը որտեղից են վերցրել, ես գիտեմ թիվը, էլի սիրուն թիվը, կոչվում է 7, արդեն դուք գիտեք, հայտնության գիրքը ով կարդացել է գիտի, 7-ը պաշտանակները, հա, հիշում եք, 7-ը ճրակները, 7-ը եկեղեցիները, 7-ը աստղերը, ինչ ասես կա 7-ով, 7-ը լավ թիվը, ոնց որ 6-ը, ոնց որ 5-ը, մենք
Ինչո՞վ է վեցը սիրունով գիրքը։ Աշխարհում միակ թիվն է, որ իր մեջ բաժանարարների գումարը իրան հավասար։ Վեցը բաժանվում է մեկին, երկուսին, երեքին։ Մեկ գումարած երկու գումարած երեք հավասար է վեցի։ Սքանչելի թիվ է, որը մենք մի քիչ թարսենք նայում դրան, ոնց ուզում ես նայի, բայց էության մեջ թվերը աշխարհի ամենամեծ մաթեմատիկոսը Կանտորը մի հատ բան է ասել թվերի մասին, ասել է մարդը անհնար է ամբողջական թվերը ստեղծի, մնացած ամբողջ մաթեմատիկան մարդը կարա ստեղծի, որը սա ծնունդելու մի հատ բան է, մասնավոր զրոն, որ բարեբախտաբար թե դժբախտաբար մեր հայրն է ստեղծել, բայց ոչ մենք գիտենք, ոչ էլ ուզում են իմանալ։ Ուրեմն սա սքանչելի մի բան է, որ մենք այս ամբողջ թվեր կա, սքանչելի մի բան է, որ այս թվերը սքանչելի են։ Եվ ես Պետրոսը մտածեց, ամենալավ թիվը 7-ն է, Փարիսեցիներն էլ են ասում 7 անգամ օրվա մեջ ների, Հիսուսին ասեց, օրվա մեջ քանի անգամ ներեմ, որ եղբայրս այդպես ախմախ բաներ անի ու շուռ գա ինձ ասի ների, 7? Հիսուսն ինչ ասում, ասում, ի՞նչ ես խոսում, քեզ չեմ ասում, թե մինչև 7 անգամ, ապա մինչև 70 անգամ 7, ուրեմն 490 անգամ, այդ 490 անգամ ոնց պետք ներես, հետո խո ցուցակ չես պահելու 1, 2, 3, այս հիմա այդ iPhone-ը ինչ է, հեռախոսների մեջ ծրագիր կա, դու քայլում ես, քայլերի թիվը հաշվում է, չէ՞, այդպես մի հատ հաշվիչ դնենք, ներեցի, 491-ը չներել, այդպես բան չկա, այսինքն այդ մարդը դառնում է խոտան, ինչ կա ներելու մեջ, երբ որ մարդը ներողություն է խնդրում, օրինակ մենք ցույց ենք տալի ապաշխարության խորհրդի ժամանակ, արդեն մեր ցունքի գալը մեծ բան է, ես ամբողջ ժողովրդի մոտ ասում եմ, ես պիղծ մարդ եմ, մեղքեր եմ գործել, ցունք եմ գալի, ես հրապարակայնորեն իմ մեղավորը ներել ցույց եմ տալի, բայց մեղքերի թողության համար մի հատ շատ կարևոր բան կա, կոչվում է զղջում, ի՞նչ է զղջում, ես ափսոսում եմ, ամաչում եմ, որ այդ մեղքը գործել եմ, սա կոչվում է սխճում, ես չեմ հավատում, չգիտեմ դուք հավատում եք, թե չէ, որ անկեղծ զղջացող մարդը հնարավոր է մի օրվա մեջ նույն մարդուն 490 անգամ խաղի, դա չնորմալ է, ուրեմն այդ մարդը զղջում չի ապրել, հայերեն ասած այդ մարդը անկեղծ ներողություն չի խնդրել, Տերը թող մեզ ողորմություն անի։ Այս մաքրության հարցը շատ կարևոր է, մենակ մաքրության հարցը չի, ես տենց շատ անաստված եմ եղել, սաղդ գիտեք շատ, որ իմանամ ստեղ հավատացյալ կա, այդ սենյակը չէի մտնում, տենց աննորմալ մարդ եմ եղել հիվան երևակայությամբ, ասենք մարդը Աստծուն է հավատում, տենց ուղեղը տենց չէր, բայց հետո որոշ փոխվեցի, ինչը ազդեց նաև իմ փոփոխության վրա, այդ ժամանակ այդպես ժողովուրդը բժիշկներից հուսահատված տարբեր բուժումներ էր անում, եւ այդ բուժողները ասում էին գնա այդ սև գարճ արի, այդ գարը մորթեք, այդ գարի կաշի փաթաթի ոտդ, ոտի ցավը կանցնի, ես ասում եմ մարդ, եթե դի գարը, գարը խոտա ուտա, ինչ տարբերություն սև կլի, թե սպիտակ, եվ մի անգամ տենց գիտական հոդված կարդացի, որ բոլորն են նույն խոտը ուտում են, բայց սև գույնի ոչխարները ուրիշ խոտ են սիրում, սպիտակ գույնի ոչխարները ուրիշ, ես ասիմ մեր Աստծո, ես ինչ ասեմ, օրինակ ես միակ օպերացիան, որ արել են, գնամներս են հանել, այդ բժիշկը, որ ասեց գնացեք վիրահատություն արեք, գնացինք վիրահատություն արեցինք,
Եկանք ասենք Իսրայել հանել եք, ես ձեր գիտեի հրաններդ հետ բրի քաշվեին, բայց իմացա արեն եք նորը ասեմ, բայց այդ բանից հետո, վիրահատությունից հետո, կոկորդս չորության պարեն գիտակոչում, օրինակ հիմա ես չեմ կարա ասեմ ինչ ծանր մետաղներ կան օդում, բայց զգում եմ, որ շատ թունավոր է օդը, երբ որ անձրև գամ ակրվում է։ Երկրորդ դեպքը, որ վրես ասեց, ես չէի իմանում, մի օր կարդում եմ, որ օդը, որ դու շնչում ես, այդ օդի մեջ շատ միացություններ կա, որ լավ ասեմ քո օրգանիզմի վրա, քո խմակենսը, օդով էլ է, դու սամտում ես։ Հիմար դասի ես ինչ բաներ են գրած, առավական բաներ են ես գիտությունը հայտնաբերում։ Եվ ես շատ կարևոր բան է, ինչ կտամ ես ես օրենքը, երբ որ աստվածային ես օրենքը պահենք, երբ որ մեկը ինձ գալիս է ուրիշի մասին բանը ասում, ասում եմ մի ամաչի, արի իրար հետ գնանք, այդ մարդու հետ խոսենք, թող ես մեղքը եղբարակցության մեջից վերացվի, ինչ կտա, ես չգիտեմ, բայց դե մի հատ կարևոր բան է գրած, որ կտա, ասում եմ, եթե երկու-երեք հոգի հավաքվեք, Աստված անպայման կլսի։ Այս հավաքույթի էությունը ինչը բա կարևոր։ Օրինակ Պետրոս առաքյալը մի հատ բան է ասում։ Ասում է Սատանան մռնչացող առյուծի նման ձեր կողքերը պատածվում է, որ ձեզ կուր տա։ Առյուծ երևի սաղսել տեսել ենք, ես ճիշտ ասած ես առյուծ բառը, որ ասում եմ, այնքան վատ եմ ըլնում, ես Լեննականի երկրաշարժից առաջ գազանանոցը մի քանի առյուծ բագր տարավ Լեննական, չեմ անլսել եք թե չէ, ես քաղաքի շուրթը հավաքվեցին այդ առյուծի աշկհանին պապիրոսը, առյուծը մեր համար ինչ աղբեր, երևի խմել են ինչ էլ, այդ առյուծին քորացրին, երբ որ երկրաշարժ եղավ, առաջի բանը, որ սրտիս մեջ եկավ, այդ առյուծի քորացնելն էր, բայց այդ առյուծին դրել եք վանդակը, որ քորացնենք, բայց աստված չի տենում, օրինակ ես մեր տանը ինչ կենթանի լիք սպանեմ, խիղճ չեմ անում, ի՞նչ անեմ, մրջում կան, բայց դրսում այդ նույնի սպանելուց խիղճ եմ անում, Աստված սարք է, նա մի բան գիտի, ես ոչինչ ասեմ, բայց մեր տան մեջ ես մտածում, ես թագավորի տղա եմ, ես տարականը առանց ինձ հարցնել եկել եմ մեր տան, չէ թագավոր չեմ ես, սխալ եմ ասեմ, խի է առանց ինձ հարցնել եկել, ուրեմն ես իշխանություն ունեմ իրականքի խլելու վրա, բայց դրսում չունեմ այդ իշխանությունը, ծիտը էլի թող ապրի, ես վերջերս մտածեցի, ասեցի, լավ, ես ծտերը ինչ ջուր են խմում, սա ջրերը փակեն են, մեր բակում ջուր դրեցի, չեկան խմելու, շատ վատ եղա, հիմա ուրիշ բան եմ մտածել, ուրիշ ձևով այդ ջուրը դնեմ, չգիտեմ ինչ եմ խմում, ջուր չկա, ոչ մի տեղ ջուր չկա, ճիշտ է, իրանք մի բան կգտնեն, նամանաման ծմերը, բայց ես ամառվա տապին ինչ են խմում, չգիտեմ, ես ինձ հոգս է, ես ինչի համար եմ ես բաները խոսում, մենք աստվածային շնորհիվ ողորմությունով ծնվել ենք աստծից, փառք աստծո, բա մեծանալը, բա մաքրությունը, բա աճելու հարցը, աստված ուզում է, որ մենք քայլ-քայլ աճենք, օրինակ Կորինթոսի եկեղեցում նայեք, աստված ինչ պարգևներ տվել, ինչ շնորհներ ա տվել, չէ, Պողոսն ասում է, ամաչում եմ ձեզ, խոսամ, դուք մեղքեր եք գործում, որ անաստվածները չեն գործում, որտեղից ես գաղափարը սրանց, ասում են ոչինչ, կգործենք հետո մեղակը գանք, այդպես բան չկա, քո այդ խոսքի մեջ դարձ, զղջում, ապաշխարության պտուղ բերել չկա, դու քեզ, դու քո հավատքը, դու քեզ կործանում ես քո հնարած գաղափարներով, դրա համար Կորինթոսի 13-րդ գլխում առաքյալը ասում է, դուք կարող է հանդիպեք մարդկանց, որոնք իրենց մարմինը այրվելու կտան, որոնք իրենց ստացվածքը կարան բաժանեն,
որոնք մարգարեություն ունեն մեծ մեծ ճորո-ճորո հայերեն ասած բառեր են խոսում, սրտից բաներ են դրանք, բանի տեղ մի դրեք, դրանք դժոխք են գնալու։ Սրանք քրիստոնեական տարրական գիտելիքներ են։ Ուրեմն այս առյուծը, որ տենց ամեհի մի հատ բան է, Պետրոս առաքյալն ասում է, միշտ պտտվում է ձեր շուրջը, ուզում է ձեզ կուլ տա։ Հիմա պատկերացրա, իմ անունը Համլետ է, ես մի օր այդ առյուծը տենամ, իմ կողքերը ֆռռում, այդպես բերանը տեսել եք առյուծի, այն օրը մի հատ բան ցույց տվեցին, մի հատ վարժեցնող, առյուծ վարժեցնող, գլուխը կոխել էր առյուծի երախը, այս առյուծը ոչ թե ուզել է սպանի, հորանջելուց բերանը փակել է, այդ մարդը լղկվ է, այն մարդը ուրիշ բան ու գործ չունես, այդ առյուծը կատվի նման քեզ լսում է, ի՞նչ գործ ունես, գլուխը տանես, կոխես բերանը, վերջը, դուք պատկերացրեք, Աստված մի օր ինձ ցույց է տալ այդ առյուծին, քանի օր չեմ կարա քնեմ, լեղա չեմ կրնեմ, մեծ առյուծը Սատանան, երախը սենց բացած, իրան պետք չի, որ ինձ ծամի, ինքը կարա ամբողջովին ինչ անի, կուրտա։ Հիմա ինչ անում, երբ որ մենք հավաքվում ենք միասին, այս պտտվող առյուծը չի կարում բոլորիս շուրջը պտտվի, դրանալ, որովհետև Աստված գալիս ու թագավորությունը մեր մեջ հաստատում է և օրեոր սկսում տարածել։ Ես բանը չեմ ուզում դուք մոռանալ, ես խնդրում եմ զգուշ մնացեք, եթե որևէ մեկը ձեր բարեկամ, ազգական, հավատացյալ, անհավատ կգա ձեզ որևէ բան կպատմի, ասա մի վախեցի, ես քո հետ եմ, արի գնանք այդ մարդու հետ խոսենք, սիրտդ թող ճիշտ ճանապարհներով գնա, չար ճանապարհներով մի ընթացի, Տերը թող մեզ օրհնի, Աստծո խաղաղությունը թող մեր սրտերի մեջ տարածվի, իր փառքի համար, ամեն։